մարդը վայել բնավորություն ունի, այսպես գալիս է ժողովրդի մեջ, ժողովրդի կողմից հարգված, հարց պատասխան անում, ժողովրդի դարդ ու ցավի մասին է մտածում, ժողովուրդը էլ իրեն շատ սիրում են, ցավը տանեմ։ Ինքն ամենալավ աղշատասեր մարդն է, կամեցող մարդ է, ժողովրդին ուժ տվող մարդ է, ուժ, ուժ, կարծես ուժ, գերոն տվող մարդ է։ Սիրում ենք ուրան, հարգում ենք իրեն։ Եմ իրան շատ վաղուց ճանաչում եմ, ինքը բոլորի կողմից հարգված, սիրված մարդ է։ Մենք էլ մեծ հույսեր ենք կապում, որ այս մեր երկիրը այս ճգնաժամից պետք է ան։ Այն որ մեր հսկայական քարտեզը կտրած մեջտեղից կպցրաշակատին ման են գալիս, դա չի ղեկավարը։ Ղեկավարը այն է, որ ինքն ասում, անում է։ Երկրի առաջնորդը պիտի լինի ուժեղ, պիտի լինի գործի մարդ, պիտի իր գործով ապացուցի դիմացին պետությունների հետ հավասարը հավասար հետ պիտի նստի։ Այ այդ առավելությունը ունի ինքը, չի խաբում։ Կարևորը դա է, որ ժողովրդին չի կարելի խաբել, չի կարելի սուտ խոստումներ տալ։ Մարդ է, որն որ անփոխարինելի է, որովհետև իր բնավորությունն, իր մարդկային հատկանիշներն ուրիշ են։ Ամենակարևոր, որ կամեցող է։